Եվս մեկ անգամ մեր հանրության համար խոսենք եւ վերհիշենք այն աշխարհակահական հակասությունների մասին, որոնք ուզենք թե չուզենք անդրադառնում են ներկա ժամանակում լավ Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի, բնահետեւաբար Հայաստանի Հանրապետության եւ մեր տարածաշրջանի վրա։ Գիտենք, որ հա պետք է ու տեղի ունենա նոր հանդիպում Բրյուսելում Փաշինյան Ալի եւ Շարլ Միշելի միջնորդությամբ, եւ գիտենք, որ ունեցել են օրինակ, հա, վերցնենք վերջին հանդիպում, եթե չեմ սխալվում, ապրիլի առաջի 10-օրյակում էր Շարլ Միշելի հովանուներկու, այսինքն Եվրոպական Միության, եւ այն հայտարարությունը, որը հրապարակվեց, լույս տեսավ այդ հանդիպման արդյունքով, ուներ օրինակ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման գաղափար, եւ որում չէր հիշատակվում այն սուբյեկտը, հա, միջազգային իրավունքի տեսանկյունից այն խնդիրը հարաբերությունների, որը եղել է եւ սկզբնաղբյուր պատճառ, կամ որի շուրջ է եղել խնդիրները, պատերազմը, բանակցությունները 30 տարվա, որը Լեռնային Ղարաբաղի մասին է, հա, խոսքը գնում Արցախի Հանրապետության, անկախ մենք ինչպես ենք խնդրին մոտեցել 30 տարում Ադրբեջանը, խնդիրը եղել է Արցախի Հանրապետության, Արցախի Հանրապետության ապրող ժողովրդի եւ իրենց ապագայի, հա, Ադրբեջանի կազմից դուրս ապրելու ապագայի մասին։ Հիմա մենք ունեցանք հայտարարություն, որը ընդհանրապես Արցախ բառը չշոշափեց ապրիլի սկզբին, բայց խոսեց ինչ-որ երևակայական հարաբերությունների կարգավորման մասին։ Դրանից հետո մենք տեսանք հակասությունները, որոնք նաև անդրադառնում են այս հարցի շուրջ Ռուսաստանի եւ Եվրոպական Միության միջև, երբ ենթադրում եմ առաջի դեպքը դա էր այդ հանդիպումից հետո Միրզոյան Լավրով հանդիպման ժամանակ, Լավրովը մի քանի անգամ շատ ուղիղ եւ դիվանագետի համար անգամ շատ կոպիտ ձևով ցույց տվեց, որ Եվրոպական իր կարծիքով համենայն դեպս Եվրոպական Միությունը որոշակի կարմիր գծեր է անցնում եւ փորձում է process-ը քաշել իր վրա։ Եթե հիշում ենք, Լավրովը նախ զգուշացրեց, ես կարծում եմ, որ այդ զգուշացումը նաև մեզ էր ուղված, որ Եվրոպական Միության կամ Արևմուտքի չափազանց մեծ դերակատարությունը կատարվում է ի հաշիվ, ասած, տվյալ դեպքում Երևանի շահերի, քանի որ դիմացը կանգնած էր Միրզոյանը։ Եվ նաև եթե նախկինում Ռուսաստանը ասել էր, որ օրինակ դելիմիտացիայի, դեմարկացիայի հանձնաժողովը պետք է լինի գործի Ռուսաստանի հովանուներքո, որովհետև քարտեզներն են գտնվում Ռուսաստանի գլխավոր շտաբում, հա, զինված ուժերի, այս անգամ նաև նշվեց, որ խնդիրը միայն դրանում չէ, եւ միայն տեղի ժողովուրդ, որոնք ապրում են տարածաշրջանում կամ հարակից, հա, տարածքներում, միայն այդ մարդիկ են, որ կարող են նստել սեղանի շուրջ եւ որոշել իրենց հետագա, հա, տասնամյակների, հարյուրամյակների խաղաղությունը, եւ միայն այդ ֆորմատն է, որ կլինի կայուն, նկատի ունենալով, որ Ռուսաստանն է ի վիճակի տարածաշրջանում պայմանավորվածությունների ձեռքբերման առումով ապահովել դրանց կայունությունը եւ անվտանգությունը։ Բայց խոսքս ավելի շատ ոչ թե նրա մասին է, թե այս պահին, հա, չկենտրոնանանք ով է ավելի շատ մեր շահերից բխում Ռուսաստանի դիրքորոշումը, այլ Եվրոպական Միության, այլ առաջին հերթին ֆիքսենք, որ կա շատ սուր հակասություն, շատ սուր, որը ուզենք թե չուզենք անդրադառնում է Լեռնային Ղարաբաղի հարցի վրա, հանգուցալուծման վրա, հատկապես որ մենք ունենք այս ապազգային իշխանություններին։ Հիմա մեկ օրինակ այդ հակասության, որը անդրադառնում է կոնկրետ հենց մեզ վրա կամ Արցախի հարցի վրա։ Երբ որ պատերազմը վերջացավ, եթե հիշում եք, Ռուսաստանի Դաշնության, հա, որպես Մինսկի խմբի համանախագահներից մեկի հայտարարություններից մեկում ասում էր, որ Արցախի կարգավիճակի հարցը կա, բայց այս պահին պետք է առաջնային լուծման ենթակա չլինի, այսինքն պետք է կարգավիճակի հարցի լուծումը հետաձգվի, այս պահին ավելի արագ լուծենք անվտանգության խնդիրները, ապա նոր անցնենք մնացած, հա, մշտապես գործող խնդիրներին, որը մի կողմից կարող էր մեր հասարակության մոտ անհասկանալի ընկալվել եւ շատ սուր ընկալվել, որտեղ կարող էր լինել տպավորություն, որ չի կարևորվում կարգավիճակի խնդիրը կամ դրա լուծումը շուտափույթ։ Հիմա մենք ինչ ենք տեսնում այս պահին, որ այս իշխանությունները
նաև այդ հակասությունների համատեքստում աշխարհակահական արևմուտք Ռուսաստան փորձում են այդ կարգավիճակը լուծել մաքսիմում շուտ արագ եղանակով։ Դրա մասին են վկայում, հա, այս անհաջող կառավարության իրենց միայն աղետ եւ խնդիր բերող իշխանության ղեկավարի հայտարարությունները նշաձող իջեցնելու մասին, այդպիսի պահանջի առկայության մասին, վերջինիս պատգամավորների խոսքերը, որ Արցախը որևէ վիճակով կարող է լինել Ադրբեջանի կազմում, այսինքն խոսքը գնում է հնարավորինս շուտ լուծել կարգավիճակի հարցը։ Դրա մասին ինչու, որովհետև եթե մենք ընտրում ենք այդ տարբերակը արագ լուծումների գալու կարգավիճակի այն ժամանակաշրջանում, երբ պետությունը իր անվտանգային համակարգը, ինչպես գործընկերները շատ մանրամասն ներկայացրեցին, գտնվում է կատաստրոֆիկ վատ վիճակում, երբ ելնելով հենց դրանից մեր դիրքերը միջազգային ասպարեզում չեն կարող լինել անգամ բավարար կամ լավը, նույնպես գտնվում են աղետալի եւ կատաստրոֆիկ իրավիճակում։ Եվ այս պարագայում գալ լուծման Արցախի կարգավիճակի կամ դնել այդ հարցը այսօր կամ վաղը լուծելու մասով նշանակում է մեծ հաշվով Արցախը նվիրել Ադրբեջանին, քանի որ Ադրբեջանը գտնվում է իր ուժերի պիկում, ամենաբարձր կետում, հա, ուժեղության տեսանկյունից մենք գտնվում ենք ստորոտում եւ դեռ շարունակում ենք ընդերքը, հա, փորել իջնելով ներքև, որ կարծես էլտեղ չկա, բայց նույնպես խոսվեց, որ նոյեմբերի 9-ից հետո մենք գտնվում ենք շատ ավելի վատ իրավիճակում։ Հիմա այս տեսանկյունից մենք նաեւ ունենք Լեռնային Ղարաբաղում խաղապահ ուժեր Ռուսաստանի Դաշնության, որոնք մի օր լավ, մի օր մի քիչ վատ, բայց մեծ հաշվով ապահովում են Արցախի, հա, հայկական վերահսկողության ներքո մնացած կամ Արցախի հանրապետության այն տարածքը, որ այժմ վերահսկվում է Արցախի զինված ուժերի կողմից, այդ տարածքի անվտանգությունը ապահովում է Ռուսաստանի խաղապահ ուժերի կողմից, նորից եմ ասում, իրենց բոլոր խնդիրներով։ Բնական է, ռուս-ուկրաինական այս հակասության մեջ, երբ յուրաքանչյուր քայլով, յուրաքանչյուր գործնեությամբ պետք է վնասել մեկը մյուսին, մեծ հաշվով չհայտարված ինչ-որ հիբրիդային պատերազմի շրջանակներում, Արևմուտքը, Եվրոպական միությունը պետք է անեն ամեն ինչ խաղապահներին այդտեղից, քանի որ այդ խաղապահները Ռուսաստանի Դաշնության զինված ուժերն են, դուրս հանելու ուղղությամբ։ Այսինքն խնդիրը իրենց կարծիքով պետք է լուծել այնպես կամ տանել այն ուղղությամբ, որ ռուսները դուրս գան այդ տարածքից։ Մենք նաև գիտենք, որ այս պահին չկա այլ երկիր, այլ զինված ուժեր, որոնք մեծ հաշվով ուղղակի առաջարկում են իրենց ծառայությունները Արցախի հանրապետության անվտանգության ապահովման հարցում։ Այսինքն մենք կարող ենք ունենալ մի իրավիճակ, երբ Ռուսաստանի խաղապահները դուրս են գալիս, բայց անվտանգության հարցը դեռ լուծված չէ, ինչը հղի է ուղղակի հայկական բնակչության կոտորածներով, մենք դա լավ հասկանում ենք։ Հիմա այս այն փոքր հակասություններից մեկն է, որը կա հենց Արցախի հարցում Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև։ Մեկին պետք է, որ կարգավիճակի հարցը այսօր չլուծվի, որովհետեւ այսօր լուծվելը նշանակում է խաղապահների դուրս բերում եւ ստեղծված իրավիճակում ազդեցության թուլացում տարածաշրջանում։ Տեսեք, ես չեմ խոսում հայերին սիրելու, հավատարիմ լինելու, ավելի էմոցիոնալ բաների մասին, խոսում շատ կոնկրետ շահերի մասին, որոնցից մի մասը մեր այդ համընկնում է, մի մասը կարող է եւ չհամընկնել։ Ռուսաստանին իր ազդեցությունը այսօր տարածաշրջանում պահելու համար պետք է, որ խաղապահները մնան Լեռնային Ղարաբաղում։ Մեզ, որպիսի Արցախում ապրող հայերը չկոտորվեն, մնան այնտեղ, մենք հնարավորություն ունենանք վաղը, մյուս օր 10 տարի, 20 տարի հետո Արցախը պահել հայկական, նույնպես այսօր պետք է, որ խաղապահները մնան տարածաշրջանում։ Արևմուտք Ռուսաստան հակասության ներքո այս խնդիրը սրվել է այնքան, որ առաջացնում է Արցախի լուծումը այսօր, կարող է ունենալ հետևանք Արցախի լուծումը ունենալ այսօր, լուծելով նաև Արցախի կարգավիճակի հարցը Ադրբեջանի կազմում, կամ դրա հետաձգումը 10 տարի հետո կամ գուցե մեր սերունդներին։ Սա ընդհանուր, որպեսզի հասկանանք, հա, ինչքան սուր է իրավիճակը եւ շատ ուղղակի մեր տասնամյակների համար դեռ մեր ապագայի, ինչպես կարող է ազդել այդ հակասությունը հենց մեզ վրա, Երևանում ապրող քաղաքացու վրա։
Հիմա այս տեսանկյունից նաև մի բան պետք է ֆիքսենք, որ այս հակասությունների շրջանում հաշվի առնելով թե Եվրոպական միության, թե Միացյալ Նահանգների, թե հատկապես Ռուսաստանի դերակատարումը մեր երկրում, Նիկոլ Փաշինյանը ուղղակի խաղում է կրակի հետ, անընդհատ մերթ ընդմերթ թռչելով հա 3 ոտանի 2 աթոռների վրա. Եվ նաև, ինչպես շատ ասում են, հա մի աշխարհակահական շպագատ է փորձում իջնել, որը շատ արդեն մոտ է բերելու այն ճողվածքներին, սկզբից իր մոտ, հետո նաև Հայաստանի Հանրապետության, որը շատ դժվար է լինելու, հա, վերականգնել, փակել, հետագայում մեր խնդիրները լուծել կարողանալու համար. Այս համատեքստում պետք է հասկանալ, որ այս աշխարհակահական շպագատը, որ նա իջնում է, մյուս կողմից իր լոյալությունը, ավատարմությունը հայտնելով Ռուսաստանի Դաշնությանը, մենք տեսանք, որ վերջին հա ժամանակ, երբ ՀԱՊԿ-ի նիստներ, անգամ հանդիպումը նախատեսված չէր, վերջի պահին ինչ որ հրաշքով կամ խնդրանքով տեղի ունեցավ, եւ այն խոստումները, որ նա տվել է արևմուտքին, Ռուսաստանի դերակատարությունը իսպառ նվազեցնելու կամ հանելու այստեղից կամ այս կամ այն հարցը որևէ ձև լուծելու մասով, գալիս է իր կուլմինացիոն կետին, երբ վերջապես պետք է կատարվի ընտրություն, որ կողմի խոստումներն ես դու ի կատար ածում. Եվ քանի որ ամեն օր ռուս-ուկրաինական պատերազմը ավելի շատ է սրում իմ նշած հակասությունները, այս ընտրությունը Նիկոլ Փաշինյանը ստիպված է լինելու անել, ուզի թե չուզի, հա, կամ իր փոխարեն այդ ընտրությունը կանեն այդ ուժերը, այս մոտակա ժամանակահատվածում գուցե ամիսների մասին է խոսքը գնում. Եվ այն գործողությունները, որը դիմադրություն շարժումը, ընդդիմությունը, տարբեր հա մարդիկ, տասնյակ հազարավոր քաղաքացիներ անում են այսօր փողոցում, միտված է, որպեսզի այդ ընտրությունը Հայաստանում անվտանգությունը ապահովելու, այդ շպագատի արդյունքում չպատրվելու անեն հենց մեր քաղաքացիները, որպեսզի բանը չհասնի նրան, որ երբ Նիկոլ Փաշինյանի ամեն օր մի աշխարհակահական կենտրոնին խաբելու արդյունքում այդ աշխարհակահական կենտրոններից որևէ մեկը կորոշի, որին նա կցել է, հա, այսպես ասենք, իր ընտրության արդյունքում, կորոշի, որ ինքը պետք է հեռացնի այստեղից Նիկոլ Փաշինյանին. Եվ քանի որ մենք խոսում ենք շատ հզոր ուժերի մասին, որ այսօր աշխարհում նոր աշխարհակարգեր են բերում կամ հներն են փլուզում, հասկանալի է, չէ՞, որ եթե աշխարհական կենտրոններից մեկը որոշի, որ Նիկոլ Փաշինյանը այնպես է չափը անցել, որ իրեն պետք է փոխել, այդ գործընթացը տեղի կունենա, բայց տեղի կունենա մեր համար շատ լուրջ խնդիրներով, գուցե ինչ-որ քաղաքացիական բախումներով, մարդկանց զոհերով, սահմանի խնդիրներով, պատերազմներով, այսինքն շատ մեծ կորուստներով հենց մեզ համար. Եվ ես ուզում եմ, որ բոլորս հասկանանք, որ այսօր ընդդիմությունը նաև լուծում է այն հարցը, որ Հայաստանում խնդիրը Նիկոլ Փաշինյանին հեռացնելու և երկիր ունենալու, նորմալ հասկանալի երկիր և արևմուտք և Ռուսաստանի համար, փորձում է լուծել ընդդիմությունը, որովհետև այս եղանակը այդ խնդրի լուծման հնարավորինս նվազ ցավալին է, հնարավորինս նվազ վնասներն է պատճառելու և մեր երկրին, և մեր հասարակությանը. Սա ընդհանուր նաև դիմադրության շարժման մասին և այսօր գնացող պրոցեսների. Եթե մենք չհաջողենք, խնդիրը ոչ թե ենենք, թե ինչ են անելու ազգային ժողովի պատգամավորները վաղը, ինչ խնդիր լուծելու են Հայաստանի համար կամ չեն կարողանա լուծել, այլ խնդիրը լինելու է, ինչպես պարոն Վրթանեսյանը նշեց, Հայաստանը լինելու է թե ոչ, Հայաստանը լինելու է Թուրքիայի, չգիտեմ, Պարսկաստանի, Ռուսաստանի, մեկ այլ երկրի կազմում թե անկախ պետություն, և եթե մենք չկարողանանք ընդդիմությունը, հայ ժողովուրդը, հայ հասարակությունը այդ խնդրին լուծում տալ, այլ մենք այդ հնարավորությունը տանք որևէ աշխարհակահական կենտրոնի, վերջինս այդ խնդիրը լուծելու է առաջին հերթին իր համար, հետո նոր այստեղ ապրող ժողովրդի, հետևաբար այդ ժամանակ արդեն ժամանակավրեպ են լինելու հարցերը ընդդիմությանը, իսկ դուք ինչ եք մտածում, պետք է ավելի շատ Ռուսաստանի հետ ընկերություն անել ԱՄՆ-ի և Եվրոպական միության, որովհետև այդ ժամանակ արդեն որևէ մեկը ի վիճակի չի լինելու ազդել այդ գործընթացների վրա, այդ գործընթացները կարվեն մեր փոխարեն, այդ ընտրությունը կարվի մեր փոխարեն, և մեզ կմնա ուղղակի մերվել իրավիճակի հետ։
Հետևաբար, քանի մենք ունենք դեկուս փոքր ընտրություն, այդ ընտրությունը առաջին հերթին մեր ինքնիշխանությունը պահելու մասին է, եւ ապագա տարիներին մեր ընտրության հնարավորությունը հնարավորինս լայնացնելու, մեր անվտանգությունը ապահովելու արդյունքում, հա, պետք է այդ խնդիրը լուծել այսօր, եւ հենց դրա համար են այսօր այս կտրուկ գործողությունները, հենց դրա համար այսօր ընդդիմությունը մեծ հաշվով չի զբաղվում այլ գործով, բացի այն, որ այս իշխանություններին հեռացնելու մասով հանրության հետ երկխոսելու, գործողություններ անելու եւ ամբողջ ներուժը կենտրոնացնելու հենց այս հարցի շուրջ։ Ինչ վերաբերվում է մեկ այլ մարտահրավերի, հա, եթե շատ կարճ եւս մեկ բանի մասին ձեզ հետ կիսվեմ, այս մարդկանց հանելու իշխանության ղեկից, այս մարդկանց հեռացնելուց հետո մենք պետք է մտածենք նաեւ այն մեխանիզմների մասին կամ այն աշխատանքի մասին, որը պետք է իրականացվի, որ մենք 5 կամ 10 տարի հետո չունենանք նույն խնդիրը, որ մենք 5 կամ 10 տարի հետո չունենանք մի գիժ, որը օբյեկտիվ, կիսաօբյեկտիվ հանգամանքները շահագործելով կարողանում է գալ իշխանության եւ ամբողջ հասարակությունը, պետական համակարգը, ժողովրդին, ազգին, ինչպես կուզեք ասեք, այս տարածքում ապրող բնակչությանը տապտանել դեպի աղետի կործանման։ Այսինքն մեր համակարգերը, մեր աշխատանքի արդյունքը վաղը թույլ չպետք է տա, որպեսզի սա լինի հնարավոր։ Իսկ դրա համար ես կարծում եմ, մենք պետք է այդ աշխատանքը սկսենք հասարակության հետ այն ինստիտուտներում, հա, այն տարիքում, որ մարդիկ անցնում են այն շրջափուլերում, որի ժամանակ պետք է նախ հասարակությունը ճանաչի ինքը իրեն ներկա ժամանակում, հասկանանք ինչ պետություն է, ներկայում ինչ է նշանակում Հայաստանի Հանրապետություն, ինչ խնդիրներ է դա, ինչ ընտրություն է, ինչ հետաքրքիր կամ ոչ հետաքրքիր էլեմենտներ ունի, ոչ թե որպես ուղակի պատմական հայրենիք, որը ունի մշակույթ, որը ունի, չգիտեմ, հազարամյակների պատմություն, այլ հենց ներկա փոքր Հայաստանի Հանրապետություն, ինչ է դա, ինչ է նշանակում դա ունենալ եւ ինչ է նշանակում անգամ ունենալ անվտանգություն առանց Հայաստանի Հանրապետության։ Այս խնդիրները պետք է քննարկվեն ըստիս հասարակության մեջ դեռ վաղ տարիքից, դեռ միգուցե 16, 17, 18 տարեկանից, որպեսզի մարդիկ պատկերացնեն շատ լայն շերտ հասարակության, իր պատկանելիությունը, իր երկրին եւ հասարակության եւ այդ անվտանգային համակարգին շատ լավ եւ խորը պատկերացնի, որպեսզի այսօր, երբ որ մենք կանգնած ենք շատ լուրջ մարտահրավերների առաջ, ինչը մեր խորագիրն է մեր քննարկման, այդ մարդկանց մեծամասնության հետ տարիներով երկխոսելու, բացատրելու, լսելու, ինչու՞ չէ նաեւ հասկանալու ինքներս, մենք էլ հասկանալու ինչ-որ մեսիջներ փոխանցելու, կարիք չլիներ այսքան աշխատանք անելու, այդ աշխատանքը պետք է արված լիներ դեռ ավելի շուտ։ Եվ այս աշխատանքը պետք է արվի, երբ մենք ճանապարհենք Նիկոլ Փաշինյանին եւ մնացած իր անիցյալ հա խմբակին, որոնք այսօր թառած են կառավարական աթոռներին։ Այս երկրորդ մասը ես նաեւ շատ կարևորում եմ, որ մենք հասկանանք, որ ոչ թե միայն էլիտան, քաղաքական գործիչները պետք է նստեն, խոսեն, հասկանան կամ չհասկանան, այլ նվազագույն մակարդակով յուրաքանչյուր հայ պետք է հասկանա իրեն ինչու է պետք ունենալ անկախ պետություն, արդյոք պետք է թե ոչ, եւ երբ որ նա ինքը կպատասխանի այդ հարցին, այլ ոչ թե կլսի կարծիք քաղաքական գործչի, ես վստահ եմ, որ յուրաքանչյուր հայ հասարակության անդամ այդ ժամանակ իսկապես տերել են լինելու իր երկրին, որովհետև ինքն է վերջնականապես կհասկանա նրան անձամբ իր ընտանիքին ինչու է դա պետք, պետք է թե ոչ, եւ դրա արդյունքում արդեն կձեռնարկի իր գործողությունները, իր աշխատանքը, իր նվիրումը կտա իր հասարակության եւ երկրին։ Շնորհակալ եմ։